Ուղղակի պարզաբանումներ տրվեցին, նրանք դժգոհ մնացին, շարունակում են այստեղ ակցիան, թե ինչ պահանջով մի այդպես էլ չի հստակեցում, որովհետև ինչպես ընթերցեց Արցախի Հանրապետության պատգամավոր Աշոտ Դանիելյանը, Սամվել Շահրամանյանը այս թեմայով հաղորդում ներկայացրել է, հարցաքննվել է։ Սա մշտական ներկայացուցիչն է։ Մենք հարձակվենք Ղարաբաղը, սա մեր վերջին հարձակում չէ, Պարոն ոստիկան, տեսնում եք, որ օրինակ դարպասների վրա են բարձրանում։ Քայլեր չպետք է ձեռնարկվեն ըստ ձեզ։ Երկրորդ էտաժը թող կենա, ժողովուրդը պատասխան տա։ Հարգելի հետևողներ, իրավիճակը նորից լարվում է։ Դու գիտես ես ով ենք։ Կներես է որն արա։ Всё։ Դու ինձ հիշի, դու անձամբ ինձ հիշի։ Դու լավ հիշի ինձ, արա։ Ձունը վրեն մի հատ։ Տպե հաբրգել եք արա սաղը։ Դրանք հետ են։ Պատգամավորներն ինչ Ախպեր, տեսնում չես որ իրանց դուրս են եկել, որ ինչ-որ մի բան անեն, ասեմ որ եթե մեկին բռնեն տանեն, պետք չէ էլի։ Հայաստանը ժողովուրդ ասում է, փախալ է, կրեք չկա։ Չի եք բացելու, ախպեր բացելու։ Չի եք բացելու։ Հա, բացած։ Ես էլ մի ցիկլի պես չամ Մարտին սպասը ես էլ կյա։ Հարգելի հետևողներ, այս պահին որոշեցին ուղղակի դարպասները տեղահան անելով մուտք գործել։ Նշեմ, որ այստեղ ոստիկաններ են կանգնած։ Արի, արի։ Որ Բա ոստիկաններ։ Պարոն ոստիկան, պարոն ոստիկան, պարոն ոստիկան, պարոն ոստիկան, տեսնում եք այնտեղ։ Նշեմ, որ այստեղ կանգնած ոստիկաններ կան, որոնք չեն միջամտում, ուղղակի կանգնած են։ Հիշեցնեմ, այս ոստիկանները ցանկացած այլ պարագայում անցնում են ակտիվ գործողությունների, այլ ակցիաների պարագայում։ Շրջվեք։ Ոչինչ չունի անելու։ Ոստիկանություն։ Որ դարպասները փորձում են բացել, կոտրել, դա օրինական է այդ գործողությունները։ Ինչն է օրինական։ Որ դարպասները ուզում եք բացեք։ Մեր սեփական դարպասն է։ Էս իմ դարպասն է։ Որ ուզում ես ավելի ճիշտ իմանաս։ Հիմա էսի ասում է, ուզում են փակեն։ Գիտես խի են ուզում փակեն։ Մարդիկ Արցախի ներկայացուցիչները նենց են վերլուծում, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը դեմ է Արցախի ներկայացուցչությունը գործելուն, դրա համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը նկարեցեք ժողովուրդ։ Հա, բայց հայտարարել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Փաշինյանն է հայտարարել։ Հանրապետության կառավարությունը ուզում է փակի։ Հա, բայց հայտարարել է։ Բա ո՞նց է։ Գիտեք, այդպես չի, որտեղ 800 հազար դոլարով զալոկ դրած է, ԴՀԿ-ն է գալու փակի։ Կասեք Արցախ ով հատվեց։ Ժողովուրդ, ժողովուրդ։ Թող չհիշա։ Սա ինձ ուտությունում են այս շենքը Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուզում է կապել, բայց 100%-ը պետք չի։ Ու տեղյակ եք այնքան կարող ասեմ 100%-ը, որովհետև այս տվյալ շենքը 850 հազար դոլարով զալոկ դրած է բանկումը։ ԴՀԿ-ն է ուզում կփակի։ Հասկանում եք, հասկանալ լուրջ սիտուացիա։ Արցախի ներկայացուցիչը, Արցախ կոմիտեն զալոկ ընտրա, զալոկ։ Պարոն Սարգսյան, լուրջ սիտուացիային այսպես եք վերաբերում։ Ձեր դռներն եք ջարդում։ Էս մեր նայ, տեսեք չեմ ասում։ Պատասխանեք այդպես։ Չեք ջարդում, բացում են։ Լրագրողը ասում է ձեր դռները, այսպես եք բացում ձեր տան դռները։ Իմ տանս, իմ ոտերս կուտի մեկը իմ տանը դուռը վրա կփակի։ Այդպես եմ պատասխանում։ Դավայ չղբուրդան։ Փակ են ձեր տան դռները արդեն 1 տարի։ Բայց հիմա փակ են։ Ինչի եք գնում բա։ Վերջի չասացիք Արցախը ով է հանձնել Ադրբեջանին։ Մեր ժողովրդի կես էին ասողա։ Ուզեք մին հարցի պատասխան։ Ձևակաշտաբս պահում։ Հարգելի հետևողներ, իրավիճակը շարունակում է լարված մնալ Արցախի ներկայացուցչության մոտ։ Նշենք, որ այստեղ կանգնած ոստիկանական ուժեր կան, թեև